Պարոն Վարդանյան, արդեն 5-րդ օրն է, դուք այստեղ նախաձեռնությամբ եք հանդես գալիս Մայր Հայաստան հուշարձանի մոտ, որն է նպատակը, նախաձեռնության անունն է, հանուն ազգային արժանապատվության, եթե չեմ սխալվում։ Հարգելի Երանտ, անունը պատահական չենք ընտրել, անունը ընտրել ենք մեկ նպատակով, հանուն ազգային արժանապատվության ճակատ, չնայած հանուն ինքնին արդեն շատ բան ասում, բայց հասկանալի է, որ Արցախի ընկնելուց, սենց ասեմ, ճակերտավոր ընկնելուց հետո Թիշնամին ամեն կերպ փորձում է մեզ մեր բարեկեցողական իրավիճակի վրա ազդի ու ցույց տա, որ մենք նվաստացած ժողովուրդ ազգ։ Եվ այս արժանապատվության ճակատի ստեղծումը նպատակը նաև որ մենք կարողանանք դուրս գանք այս բարեկեցողական իրավիճակից եւ ցույց տանք, որ մենք չենք համակերպվում Արցախի կորստի հետ, մենք չենք համակերպվում մեզ պարտադրված պատերազմի հետ, խաղաղության հետ։ Շատ կարևոր բան է, որտեղ պատերազմել են մեզ պարտադրել խաղաղությունը նույնպես։ Հիմա խոսվում է խաղաղության ինչ-որ դարաշրջանից, խոսվում է խաղաղության ինչ-որ հազարամյակներից եւ այլն եւ այլն, բայց ինչպեսի խաղաղություն են մենք ուզում։ Մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն, մենք ուզում ենք որ ապրել մեր հայրենիքում, մեր հողի վրա որպես հաղթանակած ժողովուրդ ազգ, թե մենք ուզում ենք ապրենք մեր հողում որպես երկրորդ տեսակի մարդ, որպես ժողովուրդ, ով կորցրել է իր հաղթանակը, կորցրել է իր հայրենիքը, դուք մենք հայրենիք ենք, չէ՞, վերջին վերջո կորցրել։ Նայեք, այսօր աշխարհակաղակական այս աժոտաժի մեջ եւ ռուս-ուկրաինական եւ միջուկ իսրայելա-պալեստինյան, պաղեստինյան հակամարտության մեջ մի մետր անապատի համար, որտեղ խոշու տատաս կաճում իրականում, վերջի հակամարտությունը վերցնենք, 100 հազարավոր մարդիկ է մոբիլիզացվել եւ պայքարում են ամեն մեկը իր տեսակետից մի մետր հողի համար, որը իրանց համար հայրենիք է, վիճելի հայրենիք։ Չենք համակերպվում, բայց ի՞նչ անենք, պարոն Վարդանյան։ Նախ առաջի փուլը, ըստ էության, մենք փուլային տարբերակով ենք սկսել մեր պայքարը։ Առաջի փուլը նա է, որ մենք կարողանանք մեր հենց ժողովրդին բերենք այն գիտակցության, որ պետք է անհնարություն չասեմ, չհամակերպվող մեր որակով մենք կարողանանք, թեկուզ մեկ դրոշ կախելով, բարձր պահենք մեր խորհրդանիշները, մեր արժեքները։ Տեսեք, մեր դրոշի մեջ ներառված է մեր արժեքները, ճիշտ է, մենք որ մենք խոսում ենք պետական մակարդակով, պետության դրոշի մասին, բայց տեսեք, Ադրբեջանը ամենտեղ բռնազավթված Արցախում Ալիևը իր ահաբեկիչ հալով ամենտեղ իր դրոշն ունի ընկերակի։ Նույնիսկ Հայաստանի Հանրապետության պետական եւ սուվերեն տարածքում, որտեղ այսօր իրանք ներխուժել են 150 քառակուսի կիլոմետր տարածք, իրենք ամենտեղ, ամեն 500 մետրը իրանք դրոշն են տեղադրում, բայց մեր մոտ, չգիտես ինչի կարծես, տաբույա դառնում մեր դրոշի հանդեպ մարդկանց մոտեցումը, անտարբերությունը։ Ինչի եմ ասում դրոշ կախենք, որպեսզի մենք ցույց տանք, որ մենք դեն ենք նետում պարտության սպիտակ դրոշը, որը որ մեզ պարտադրվում է այսօր, ինչու՞ ոչ, ոչ միայն արտաքին աշխարհի կողմից, այլ նաև մեր ներսում գտնվող քաղաքական ուժերի, նաև ինչու՞ ոչ, իշխանական եւ այլն այլ ուժերի կողմից, եւ մենք բարձրացնում ենք մեր հաղթանակի դրոշը, մեր երագույնը, որով մենք Արցախի ազատագրել ենք։ Տեսեք, դուք նշեցիք, որ Ալիևը արդեն Ստեփանակերտում է ադրբեջանական դրոշները բարձրացնում։ Մենք դրան ի պատասխան սոցցանցերում եւ պատոհաններից, հա, ինչպես դուք եք նաեւ հորդորում, սա որքանով է համարժեք քայլ այն, ինչ անում է Ադրբեջանը։ Տեսեք, մոտավորապես տարիներ շարունակ մեր ժողովուրդը փորձեց ամեն դեպքում դուրս է գալիս փողոց, չէ՞, տեսնում ենք մենք քայլում, պատտվում, համախմբում են, գնում են տուն, փողոց են փակում եւ այլն։ Բայց դրանից ինչ առաջացել, դրանից առաջել է անտարբերություն, հիասթափություն ժողովրդի մեջ։ Մարդիկ շատ ժամանակ, երբ որ իրենց տանը նստած տեսնում են ներքին քաղաքական իրավիճակը, մեր այսօրվա քաղաքական իրավիճակը, այլևս հավատ եւ վստահություն չունեն ոչ մի փոփոխության հանդեպ։ Իսկ սա մեզ կտա անատական մոտեցում յուրաքանչյուր հային, ով ըստ էության ասում է, որ ես չեմ պարտվել, միգուցե այդ մարդը փողոց դուրս չի գալ, դու չի վստահում, բայց ինքը կարա իր վստահության քվենտը ասելով, որ ես չեմ պարտվել, ես չեմ համակերպվում, որ ես Արցախը փորձեմ, ինչի՞ պետք է համակերպվեմ, ով է ինձ պարտադրելու։ Արեք ճիշտ նայեք, իսկ դա կլինի սկիզբը, դա կլինի կայծեր, որպեսզի ժողովուրդը հասկանա, որ վերջի վերջո մենք ենք այս երկրի տերը, մեր երեխեքն են զոհվում, չէ՞, մենք ենք պայքարում, մենք ենք կռիվ տալի, սա արդեն քաղաքական հարց չի, սա պատերազմ է, որ մեզ հայտարել են։ Մենք
նայում ենք ժողովուրդը, նայում է այս ամիջ ինչ որ տեղի ունի որպես քաղաքական շոու խոսակցությունը սոցցանցերում պատտվում է ինչպես դուք ասացիք բայց սա քաղաքական շոու չի սա պատերազմ է ռեալ իրական պատերազմ որ մենք հայտարարել ենք սա մեր լինել չլինելու կռիվն է սա պայքար է որ մենք պետք է մնանք մենք պետք է ապրենք մեր օղում չպետք է լքենք մենք ինչ ենք ուզում ում տանք մեր օղը ում գնանք ինչ տանք ինչքան տանք որ արնախում թշնամին բավարարվի լավ մենք ունենք քաղաքական ուժեր էլիտա այսպես ասած ովքեր որ ինչ որ մի տեղ կամ լռում են կամ փորձում են բարձրացնել բայց ոչ այն ձևաչափով որպիսի կարողանա ժողովուրդը այդ վստահությունը ձեռք բերի ասի լավ այս մարդիկ ճիշտ են ասում սրանք պայքարում են մեր ազգի ու պետության շահերի համար բայց մենք կարող ենք ժողովրդին արտնացնենք որպիսի ժողովուրդը ինքնին հասկանա որ իրանից է կախված մեր պետության լինել չլինելը եւ համակերպվելը Արցախը վերադարձնելը չվերադարձնելը եւ այլն մենք ենք որոշում մենք պետք է խաղաղ ապրենք մեր հարևաններին թե ոչ ոչ թե մի հոգի կամ երկու հոգի այդպես արեք նայեք ես շատերին եմ լսել ու ծնողներին նայեմ ինչու որ զովացի ծնողներին նայեք շատերը բարձ հստակ է որ երաբլորում ես լուսնու իրենց հետ մարդիկ ասում են մեզ չի ես ոնց կարամ իմ երեխուն սպանած մորթած մանուկ երեխուն մորթած աբեկ չի հետ ապրեմ Հայաստանում լոյալ կամ խաղաղ Ավարտային հիմա բոլոր քաղաքական թևերն են խոսում որ պետք է արտանանալ, պետք է համախմբվել, սա այլևս քաղաքական պայքար չէ։ Ինչով է ձեր նախաձեռնությունը տարբերվում մյուսներից եւ արդյոք տեսնում եք համագործակցության, ինչու ոչ համախմբվելու, իրենց միանալու գուցե, այսպես ասած, նախադրյալներ։ Տեսեք, մեր նախաձեռնությունը նրանով է տարբերվում, որ մենք ժողովրդին չենք ուզում քայլեսնել։ Չենք ուզում ասենք ժողովուրդ, արեք հավաքվենք, գնանք մի երկու կրուկ պատտվենք։ Գնանք տուն, վաղ առավոտյան ժամը 8-ին դուրս գանք շատ ներողություն։ Ես ոչ մեկին իրականի չունեմ, բայց իրականությունը դա է։ Արեք խոսենք ժողովրդի լեզվով։ Ժողովրդը ինչ ասում։ Ասում է՝ «Մեզ քիք քայլիս»։ Ես չեմ ուզում, որ ժողովուրդը գա հավաքվի, այստեղ դուրս գա քայլի, ոչ։ Ես ասում եմ՝ «Դու ինքդ դարիր պայքարող, հարոս»։ Դու ինքդ պետք է դառնաս, դու ինքդ որոշում պետք է կայացնես։ Երբ որ դու զգաս, որ դու գիտակցաբար հասկանում ես, որ սա քո տունն է, քո օջախն է, այն ժամանակ դու կհելնես, կպահանջես դրա սահմանադրական իրավունքը դու ունես, այդ իրավունքն ունես։ Դուրս կգաս կասես, ես սա եմ ուզում։ Այն մարդիկ, ովքեր որ արել են, ինչպես դուք եք ասում, ներկայացնում են, որպես սա քաղաքականություն չի, սա այլևս եւ այլն, ես հասկանում եմ, բայց այդ մարդիկ ունեն անցած ճանապար, որոնցով ապացուցել են, որ Այն ինչ որ մինչ առ այսօր ձեռնարկել են ոչ մի օգուտ չի տվել։ Դա ճիշտ նայեք։ Տեսեք, եթե մենք չխոսենք ժողովրդի լեզվով, ժողովրդի հետ, եւ չլսենք ժողովրդին, զուտ տանենք մի թեզ, որ կամ մենք պետք է լինենք, կամ մենք պետք է լինենք, եթե ոչ ոչինչ չպետք է փոխվի, այն ժողովուրդը ոչ մի դուր չի գա, միանշանակ դուր չի գա, վերջի ավականություններն ինչ ցույց տվեցին, որ Երևանի քվե տալու ընդդրության հնարավորություն ունեցող մեր բնակչության 72%-ը չմասնակցեց ընդդրություններին։ Դա ինքնին արդեն քվե է, որ ժողովուրդը չի վստահում ոչ մի կուսակցության, ոչ մի լոզունգի, ոչ մի կուսակցության դրոշի կամ մի գաղափար։ Մեր ասածը դա է, մեր երրագույնը, մեր պետականությունը։ Եթե պետ լինի, մենք պետք է հետ գնանք մեր ակունքները։ Եթե համախմբվեն ձեր նախաձեռնության շուրջ, այստեղ լինեն մոտավորապես մի քանի 100 մարդ, ինչ է լինելու հաջորդ քայլը եւ ինչ պահանջ եք դուք, այսպես ասած, հստակեցնելու։ Տեսեք, մեր պահանջները նույնն են, բայց մենք ըստ իրավիճակի եւ միանշանալ ժողովրդի պահանջի մենք կշարունակենք փուլային տարբերակով աշխատել ժողովրդի հետ։ Բերել են գիտակցությանը ժողովրդին, որ սիրելի հայրենակիցներ, սա ձեր տունն է, ձեր օջախն է։ Երբ որ դուք ասում եք, ես իմ տան մեջ ապահով եմ, նայեք արցախցիների։ 100,000-ից ավել արցախցիներ կային։ Շատերը մի ամիս առաջ մտածում են այնպես, ինչպես որ դուք։ Ճիշտ խոսանք։ Ես խոսել եմ շատերի հետ։ 10 ամիս առաջ ոչ մի արցախցի չեր հավատավոր իրան, 10 ամիս հետո վտարելու են իր տանից սպանելով մորթելով իր երեխային, ճիշտ է։ Ես շատերի հետ եմ խոսացել, նույնիսկ այնտեղ աշխատող իրավական մարմիններից, մարդիկ, դե պաշտպանության բանակից սպաների հետ եմ խոսացել, ոչ մեկ չեր հավատում։ Բոլորն ասում են, որ չի լինելու այդ ձեմ բան, մենք Արցախը չենք կորցնելու։ Քաղաքական ուժերը կորոշեն։ Մենք տեսանք որոշում։ Եթե մենք չգիտակցենք այս իրականությունը, մենք Հայաստանն ենք գործնելու։ Ճշտամին պարզասումա, մենք եթե տվել եք, սա տվել եք, սա էլ տվեք, կամ Արցախը, ամբողջ Արցախը տվեցիք 12000 քառակուսի կիլոմետր, 8-ին անկլա, ի՞նչ ա որ չտակ։ Այս խաղացան պայմանագրի կետերից մեկի, որով ի դեպ ասեմ, տեսել եմ, լսել եմ Ազատության ռադիոկայանում եմ լսել, լուրերով, Ադրբեջանի պաշտոնից մեկն է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերադառնա 170,000-ից ավել ադրբեջանցիներ։ 170 գյուղ Հայաստանի Հանրապետությունը պետք է մեր պետությունը ապահովի, որպեսզի վերադառնան ադրբեջանցիներ իրենց տները։
Հիմա հասարակ հարց եմ տալու։ Տասնյակ յուղեր կան, որտեղ այսօր ապրում են մեր քաղաքը, մեր հայրենակիցները, մեր հայրն են ապրում այս պապական ողում։ Բայց ժամանակին կարելի է ասել, որ այդ յուղի անունը 100 տարի առաջ այս սովետական միության որոշման դրվել է ինչ-որ մի թուրքական անուն։ Մենք ինչ պատրաստ ենք լքենք մեր օջախը մեր տունը։ Դրա դեմն առնելու համար ինչ եք առաջարկում ռևանշ։ Դրա դեմն առնելու համար առաջարկում եմ միան, տեսեք, ինչ աշակում ռևանշ։ Տեսեք, շատ ժամանակ ռևանշ բառը թշնամու կողմից թշնամին կարողացավ այնպես անել, որ ռևանշ բառը մեր մոտ ընկալվում է որպես ծայրահեղական։ Բայց արեք մի փաստ արձանագրենք։ Դեռ թշնամին սկսեց ռազմական գործողություններ ընդդեմ Աբեկչական ռազմական գործողություններ ընդդեմ Արցախի, անունը դրեց վրեժ։ Վրեժ 3, եթե չեմ սխալվում, օպերացիա։ Ես ինչի պետք է վախենամ եւ մտածեմ, որ ինչ որ մեկը կարա ինձ ասի ծայրահեղական կամ ինչ որ ճիշտ չընկալի, երբ որ ես ասում եմ ռևանշ։ Ռևանշ դա նշանակում է, որ այո, պատերազմը դեռ չի ավարտվել։ Կռիվը դեռ շարունակվում է, կռիվը ոչ թե զուտ նրա համար, որ սա քաղաքական լոզուն պետք է դառնա, այլ դրա համար, որ ես պետք է վերադարձնեմ իմ հայրենիքս։ Իմ հողը, դա իմ պապական հողն է։ Հազարամյակներ արցախցիներն ապրել են Արցախում։ Առաջին անգամ պատմության մեջ հայաթափվել Արցախը ամբողջովին։ Առաջին անգամ։ Ու տեսեք, մենք պատմության մեջ ինչքան չէ։ Բայց մենք հիմա այն իրավիճակում ենք, որ կարողանանք արդեն իսկ խոսել, հա, անունը դնենք վրեժ, ռևանշ, թե դուք անունը կարող եք դնել ինչ ուզեք։ Բայց մեր ներքին քաղաքական դաշտը, մեր հասարակության գիտակցությունը պետք է գա այն իմի, որ կարողանանք արդեն ազդել քաղաքական դաշտի վրա։ Մենք պետք է կարողանանք պահանջենք, թե ճիշտ խոսեն։ Սա ժողովուրդը ոչինչ չի կարող պահանջի, որտեղ մենք մեզ վերցել են վազի նման տվե փշրել։ Մենք դարել ենք 1000 դոլարի են բաժանվել։ Դուք ասում եք ինչ եք առաջարկում, ես առաջարկում եմ գիտակցենք, չհամակերպվենք։ Ես երեկ մի փոքր տեսանյութ տարածեցի, որտեղ ասում եմ, լավ, ժողովուրդ ջան, ում դեմ եմ ես պայքարում, ես պայքարում եմ ընդդեմ դավաճանների, ազգադավերի, իմ երկիր Արցախը ծախսնելու։ Չէ՞ որ ազգային ժողովից հնչում են, որ երկիրը Արցախը ծախսվում է։ Ոչ մեն իշխանության, նաև ինչու՞ ոչ ընդդիմության կողմից։ Եվ իմ մեջ հարց է ծագում, ո՞վ է ծախը Արցախը։ Չէ՞, որ յուրաքանչյուրիս մեջ։ Դուք ունեք դրա պատասխանը։ Ես մտածում եմ դրա պատասխանը մենք ունենանք, երբ որ մեր ժողովուրդը գա ազգային գիտակցության, եւ մենք կարողանանք մեր երկրում ունենանք այնպիսի մի կառավարություն, որը իսկապես կմտածի հայ ժողովրդի շահերի եւ պետության շահերի մասին։ Տեսեք, երբ որ մարդիկ շատ ժամանակ ասում են՝ դա ի՞նչ լուծում եք տալու։ Իսկ ի՞նչ գիտեք։ Ճիշտ է, մենք շատ քիչ բան ունենք։ Մենք ի՞նչ գիտենք։ Իրականում այն տեղեկությունները, որ մենք ունենք պայմանավորվածությունների վերաբերյալ եւ մնացածի վերաբերյալ, շատ քիչ են։ Մենք գիտենք 5%-ը, մնացածը դա արդեն պետական գաղտնիկա, դիվանագիտական գաղտնիկ, համերիկ, ի՞նչ կուզեք։ Դա կարող է իմանալ դիմադիր դաշտը, բայց մենք դրա մասին տեղյակ չենք։ Երբ որ մենք իմանանք այդ տեղեկությունները, մենք համապատասխան լուծումներ կկարողանանք տանք, բայց այսօր միակ կարելի ու հնարավոր լուծումը նա է, որ մեր ժողովուրդը, մեր ազգը, սփյուռքը պետք է հասկանա, որ սա իր օջախն է։ Մենք պետք է համախմբվենք մի գիտակցության շուրջ։ Պարոն Վարդան, այսօր շատերը չեն պատկերացնում այդ զարթոնքը, հա, ձեր ասած այս իշխանության օրոք, արդյոք ձեր օրակարգում կա նաև իշխանափոխության, այսպես ասած, հասնելու ու նպատակ։ Լավ։ Երբ որ մենք սկսեցինք մեր այս նախաձեռնությունը, շատերը կային, ովքեր ինչու ոչ fake անձեր սոցցանցերում, որ գրում են, որ ձեր նախաձեռնությունը դուք հոգնելու եք, ձեր մոտ չի ստացվել, ձեր մոտ չի լինելու, դուք պարտվելու եք։ Ինչ արժանապատվություն եւ այլն։ Չեք տեսնում ժողովրդի իրավիճակը, շատ ներողություն բառապաշար եմ, կեսը ժեղ է, կեսը բոմժ է։ Իմ ժողովուրդը բոմժ չի, իմ ժողովուրդը ժեղ չի։ Իմ ժողովրդին փորձում են արժեքազրկեն, զրկեն իր արժանապատվությունից։ Մենք այսօր 5-րդ օրնա պայքարում ենք ու տասնյակ մարդիկ այսօր, հայուրավոր մարդիկ, ոչ միայն արձագանքում են, այլ գալի միանում նստում են, լսում են, խոսում են, իրենք են առաջարկում մեզ, որոնք են այն լուծումները, որոնք իրենց աչքերով տեսնում են։ Ինչպես կարելի է մեր երկրում ունենալ հզոր Հայաստան, ունենք այն պետություն, որի մասին երազում ենք։ Դուք ճիշտ եք ասում։ Ոչ մեկ չի հավատում, բայց չեն հավատում զուտ դրա համար։ Մենք ինչ ենք ասում։ Մենք հստակ ասում ենք, մենք այսօր հելել ենք ոտի պայքարի, ժողովուրդ ջան։ Դուք պետք է պահանջեք, ձեր որոշումն է։ Դուք կարեք առաջարկեք, մենք գանք ձեզ միանանք։ Մենք գանք ձեզ միանանք։ Դուք ասում եք 5 տարիներին տարբեր առաջարկներ եղան, ինչու՞ չմիացաք։ Ով մի քանի տարբեր քաղաքական նախաձեռնություններ եղան։ Ձեզ օրինակներ բերեմ, կային տասնյակ քաղաքական էլիտար ուժեր, որոնք ունեն Հայաստանի հարավից։ Նրանց մեդիա ռեսուրսները
նյութական եւ այլ մարդկային ռեսուրսները գերազանցում են մեզ երևի թե 2 միլիոն անգամ։ Այստեղ հավաքված մեր տղաները։ Նրանք իրենց կազմակերպչական գործունեությամբ ոչ մեկի հաշվի չառան, ոչ արտախորհրդանական քաղաքական ուժերին, ոչ հասարակական կազմակերպությունին, նույնիսկ ժողովրդին դեպաս են դրած։ Ունեին մի ծրագիր եւ իրենց ծրագրով իրենք շարժվեցին առաջ, ասելով որ ինչ որ մենք ասում ենք դա ճիշտ է։ Մենք չենք ուզում ոչ մեկի այլևս լսենք։ Սա պետք է գնա, մենք պետք է գանք։ Իսկ միգուցե եթե նրանք լսեն ժողովրդին, եւ այն մարդկանց, ովքեր որ իսկապես տարբերակներ ունեն, միգուցե ավելի լավ տարբերակներ ունեն, եւ այդ ռեսուրսները ճիշտ կիրառվեն, միգուցե մեր երկրում տեղի ունենա իշխանապետություն, վերցնեն, նույն տեսակետից վերցնեն։ Բայց խնդիրը նրանում է, որ ոչ մեկ չի ուզում իր տեղից իջի։ Թույլ չեն տալիս։ Կա, լսեք դուք, 5 օր այստեղ ենք, միակ լրագրողն եք, որ եկել է։ Այո, շատերը մեզ գրում են, կներկասնեք ձեր ծրագրերը։ Մենք ներկասում ենք մեր ծրագրերը, միանշանակ, ովքեր են, որոնք են մեր նպատակները, մենք պաշտոնական հայտարարություններ ունենք, դեպ ասեմ մեր պաշտոնական գայքն ունենք։ Այդ պաշտոնական հայտարարությունների շատ բան կարելի է հասկանալ, որոնք են մեր խնդիրները եւ ինչ լուծումներ պետք է տրվի այդ խնդիրները, այդ խնդիրները լուծելու համար։ Ինչ լուծումներ կան եւ այդ լուծումները պետք է լուծումները տեսնելու համար հասկանալու համար պետք է մենք լսենք ժողովրդին, հասարակականներին։ Մենք ուզում ենք, որ ժողովուրդը ոտքի կանգնի, բայց չենք ուզում ժողովրդին լսենք։ Ճիշտ նայեք։ Չեն ուզում լսել։ Վերջի հանրահավաքը, եթե չեմ սխալվում, ես ներկա եմ եղել հրապարակում, ստեղծվեց կոմիտե։ Այո։ Ինքնաբուխ մեծ հավաքտեղությամբ, ասեմ ավելին, 75,000 մարդ է դուրս եկել։ Ով որ կասի, որ ժողովուրդը ոտքի չի ելնում, նախապում ազոս։ 75,000 մարդ է դուրս եկել։ 75,000-ի մեջ ստեղծեց մի կոմիտե, ով ուղարկեց ժողովրդին տուն, ինքն էլ հետը գնաց տուն։ Սա է քաղաքականությունը։ Եթե կա ընդդիմադիր դաշտում կամ փոփոխություն, ես վստահ եմ, որ ժողովուրդը դրան պատրաստ է։ Դուք էլ մի օր տուն չեք գնալու այստեղից։ Մենք այստեղ ենք, մենք աննահանջ ենք դրա պայքարը։ Մենք աննահանջ, մենք հայտարել ենք։ Մենք արդեն 5-րդ օրն այստեղ անձրևի ծրտի, դուք չեք պատկերացնում պահը լինի, որ մենք այստեղ ձեզ ասեմ ավելի 3-4 ամբողջ օրը մենք սոված ենք եղել։ Որպեսզի չելեքենք մեր դիրքին, որտեվ անտակ մարդիկ գալի գնում են։ Մենք ամբողջ օրը հաշ չենք երել, բայց մնացել ենք այստեղ, բայց չենք էլ ասել, որ սոված ենք։ Մենք հասկանում ենք, որ մեր պայքարի սկզբում դա է դրած։ Ի դեպ ասեմ, ձեր հարցին պատասխան, որ չէ՞ որ Նիկոլ Փաշինյանն ասավ, երբ որ ժողովուրդը պահանջի, որ ես պետք է գնամ, հենց այդ նույն դիշերն ես կգնամ, ի դեպ ասեմ ազգային ժողովի ամբյունից է ասել, ես չեմ սխալվում։ Կարամ ի դեպ մեջբերում անում նույնիսկ որ օրն ասել, ես չեմ սխալվում։ Ընտրությունների արդյունքները ցույց չտվեց, որ ժողովուրդը արդեն պահանջում է, որ մեր երկրում երբ ենք տեսել ճիշտ ընտրություններ, որ ընտրությունների ժամանակ ա եղել, ցույց տվել 34 տարվա ընթացքում, որտեղ չեն կիրառվել պետական լծակներ։ Ամենայն դեպս իրենց անվստահությունը հայտնեց նաև Երևանցին քաղաքացիական պայմանագրին այս ընտրություններով։ Իսկ նախորդ ընտրություններում, նույնիսկ ասեմ ավելին, ճիշտ եք ասում, այս ավականություններին նաև կիրառվեց, ինչու՞ որ պետական լծակներ, քաղաքապետարանի դեմը տեղի ունեցած բոկրատիվ հանրահավաքը, որտեղ հավաքվել է 34,000 մարդ, ցույց տվեց, որ այսօր մենք ունենք մի այնպիսի իրավիճակ, որ ժողովուրդը, երբ որ պահանջ է ներկայացնում, գիտեք ինչ ասում, ասում եմ, մեզ պետք են, ինչպես 80-ականների, 90-ականների ժողովրդից ծնված առաջնորդներ։ Ես չեմ այդ առաջնորդը, ինձ կասի ժողովուրդը։ Միգուցե դուք եք այդ առաջնորդը, միգուցե ես վստահ եմ, որ կան տասնյակ հայուրավոր խելացի երիտասարդներ, ովքեր որ դուրս եկան ինքնաբուխ, չէ՞, մարդիկ, ովքեր զենք վերցեցին գնացին Արցախը պաշտպանելու, այսօր են կան մեր երկրում, ովքեր վաղը միգուցե դառնան հզոր ազգային առաջնորդներ, բայց եթե չլինի պայքար, չլինի կայծ, ժողովուրդը որտեղ դուրս գա, ինչպես տեսնի այդ առաջնորդները, որտեղից պետք է իրանք հավաքվեն, սա այն կայծն է, մաքուր, ազնիվ, իրական, որտեղ որ կարանք ժողովրդին հստակ ասենք, ժողովուրդ ջան, մենք այստեղ ենք, որովհետև մենք, ես չեմ կարա ծնկ եկած ապրեմ Թուրքիա առաջ, ես չեմ կարողանում քնեմ, չեմ կարողանում հաճույք, ես չեմ ուզում խելագարվեմ, դառնամ կոմիտաս եւ մեռնեմ օտարապել։ Ես ուզում եմ ավելի լավ ես խենթանամ, ինձ խենթ համարեն իմ երկրում, քան ստեղ խելագար օտար երկրում։ Ըստ էության Արցախը զենք ուներ, որը ադրբեջանցիները ցույց տվեցին։ Ձեր գնահատմամբ դուք մասնակցել եք 44-օրյա պատերազմին, գիտեք իրավիճակը ներսից, ինչու այսպես հեշտ հանձնվեց Արցախը։ Արցախը չհանձնվեց, Արցախը ծախեցին։ Ես դա ասել եմ ոլիկ ասել, ու ես կարամ փաստարկներ բերեմ։ Շատ ժամանակ այս նախաձեռնության ի սկզբանե, ես նախաձեռնությանը, երբ որ սկսել ենք,
կան մարդիկ, ովքեր մտնում գրում են ասում են գնացեք դիրքեր, ու մարդիկ են ասում գնացեք դիրքեր, որքի դիրքի տեղն են չգիտեն։ Ես գիտեմ ինչ բանա 44-ը պատերազմ, ինքս եղել եմ դիրքերում, ես դավաճան, մեզ դավաճանել են հենց դիրքերում, ես կարամ մի հատ օրինակ բերեմ, Դրամբոյի խաշմելուկ հասելուց մենք 10 փամփուշտ ենք ունեցել, միչեմ մռավի գլուխ չենք հասել, մենք չենք ունեցել ինչ-որ կոնկրետ զինամթերք, 37-8 հոգուն տվել են 4 նռնակ, դա 44 օրյային, ու տարբերակը խոսքը նրանում ներկայանում, որ չունենք, դեռևս Հայաստանից չի եկել զենք զինամթերք, հիմա մի հատ ինձ կարող եք բացատրել, եթե կար զենք զինամթերք, ապա 44-օրյային, դրանից հետո, նույնիսկ այս վերջի Ադրբեջանի հարձակման ժամանակ, ինչու կոնկրետ ժողովրդին չզինեցին, չէ՞ որ 100,000-ից ավել արցախցիներ կային, և նրանցից շատերը պատրաստ էին կռվել, ես շատերի հետ եմ խոսացել Մարտակերտից, Մարտունից, ովքեր որ հստակ ասում են, որ մեզ բարձր բուն իմաստով եկան ասացին, զենք զինամթերքը հանձնեք, դեպ ավելի ասեմ ավելին, այն տեղեկությունները, որոնք որ պտտվում էին որոշ լրատվականներում, որ տեսեք, ճեղքվել է պաշտպանական դիրքերի դեպ, ասեմ դա կեղծ է եղել, դա ապատեղեկացություն է եղել, ոչ բոլոր դիրքերը ճեղքվել, բայց այսօր կարողացան համոզել ժողովրդին, որ Ադրբեջանը հաղթեց, բայց Ադրբեջանը չի հաղթել։ Տեսեք, արցախցիները իրենց բացատրություն ունեն, ասում են, հույս ունենք, որ ռուս խաղապահները այստեղ են, չի լինի այն, ինչ տեղի ունեցավ, հա, և ըստ էության, նաև Հայաստանի իշխանությունները սլակները ուղում են ռուսների ուղղությամբ։ Ես միշտ նույն պատասխանն եմ տալու, ու ձեզ էլ նույն պատասխանն եմ տալու, ոչ ռուսը, ոչ Արևմուտքը, ոչ Չինաստանը, ոչ Իրանը, ոչ մի երկիր մեզանից հայ չպետք է լինի։ Եթե մենք սպասում ենք, որ օտարը, վերջ-վերջը օտարը, ինչքան ուզում ենք դաշնակից պետք է կռվի և զովի մեր համար, մենք սխալվում ենք։ Եթե պետք է օտարը գա մեր տունը, օջախը, մեր երեխային պաշտպանի, մենք սխալվում ենք։ Ռուսը արցախցուց արցախցի ավելի հայ չպետք է լինի։ Հայաստանում ապրող մեր հայրենակիցներից ավելի շատ հայ չի լինելու։ Ռուսաստանի պետական շահերը, ինչպես Արևմուտքի պետական շահ, մենակ Ռուսաստանին ենք ասում, միանշանակ Ռուսաստանի թերությունները, միանշանակ պատասխանատվություն նույնպես կա, շատ, ի դեպ ասեմ, շատ բան կա ասելու, պես ունեն այդ Արևմուտքի, Ռուսաստանը այդքան շահագրգռված չի, ինչքան Արևմուտքը, շուտ ստորագրվի այդ խաղաղության պայմանագիրը, և ստորագրվի Եվրոպայի միջնորդությամբ, ես էլ եմ ասում, նպատակը այստեղ խաղաղության պայմանագիր ձեռք բերելը չի, նպատակը այստեղ աժոտաժ ստեղծելն է հենց Հայաստանի Հանրապետությունում, մենք մեզ, ասենք ասեմ, պարտադրում են թշնամիներ, որոնք ըստ էության մեզ այսօր պետք չեն։ Բայց համենայն դեպս օրինակ այսօր ԵԽՎ ամբիոնից Նիկոլ Փաշինյանի ելույթը և ընդհանրապես վերջին շրջանում իշխանության քայլերը սկսած Հռոմի ստատուտից և այլն բոլորը հակառուսական են, պարոն Վարդանյան, մենք այս պահի դրությամբ կարող ենք մեզ այդպիսի ճոխություն թույլ տալ, այսպես ասած թշնամի դարձնել բոլորին։ Տեսեք, մենք այդպիսի ճոխություն իրավունք չունենք մեզ թույլ տալու, բայց այստեղ կանեւ Ռուսաստանի մեղավորությունը, ասեմ ձեզ ինչու, Ռուսաստանը լքեց այս տարածաշրջանը, վստահ լինելով, որ ինքը այստեղ կա, և իր տեղը այն բաց թողումը, որ ունեցավ Ռուսաստանի Դաշնությունը, որպես դաշնակից երկիր, ճշմարտություն պետք է ասել, լրացեցին արևմտյան ուժերին, բայց արևմտյան ուժերին Հայաստանի լավ լինելը չի հետաքրքրում, նրանց հետաքրքրում է հեռացնել Ռուսաստանի տարածաշրջանից, հիմա Ռուսաստանը դա հասկանում է, ու բացեբաց արդեն կա մեղադրանքներ, Հռոմի ստատուտը և այլն, դրանք մեր շահից են բխում, թե ոչ, դա ժամանակը ցույց կտա, ներկայիս պահին ոչ, ապագայում չեմ կարող ասել, ինչպես կաշխատի մեր դիվանագիտությունը, Արևմուտքի ցանկությունը այսօր դուրս մղել, ոչ միայն իդեպ ասեմ Ռուսաստանի, նաև Իրանին, մեր տարածաշրջան շատ մեծ է, իսկ այդ ցանկությունը մենք պետք է թույլ չտանք, որտեղ մենք պետք է նայենք մեր տարածքային, մեր պետական շահերը որոնք են, մենք ուզում ենք խաղ ապրենք Ադրբեջանի և Թուրքիայի հետ, մինչդեռ Թուրքիան ՆԱՏՕ-յական երկիր է, ով ներեխուժ է այսօր Արցախ, ի դեպ ասեմ ձեզ, ռազմաբազա ունի Արցախում, ասեմ ավելին, փորձում ամրապնդի իր որդը Արցախում, ինչ ոչ Ադրբեջանում, և մենք վստահ գիտենք, որ իրենց իսկ պաշտոնական հայտարարությունը Թուրքիան ասում է, Հայաստանը մեզ խանգարող պետություն է, Հայաստանը պետք է դադարի որպես սուվերեն պետություն գոյություն ունենալ,
գոնե դե ֆակտո լավ դե յուրե չասեմ։ Մեզ չպետք է խանգարի, որտեվ Ադրբեջանի քայլերը համատեղված է Թուրքիայի հետ, թուրքականի հետ։ Մենք դրա դեմ ի՞նչ լծակներ ունենք։ Մենք դրա դեմ պետք է ստեղծենք մի այնպիսի դաշնակցային ալյանս պետք է ձեռնվենք այն պետությունների հետ, ովքեր որ ում հետ որ կարելի ասել մեր շփումը ներկայումը ձեռնատու է, որպեսզի կարողանանք դիմակայենք դրան։ Մենք դա չենք անում։ Մենք ասում ենք, որ Եվրոպան կապահովի մեր անվտանգությունը։ Ես շատ ուրախ կլինեմ, դե ասեմ ձեզ։ Իմ համար կարևոր իմ երկրի անվտանգությունն է, միանշանակ, բայց կապահովի։ Հարցը դրան ուննա կայան։ Իսկ եթե չարեց, ի՞նչ ենք ասելու, ասենք մեր դիվանագիտությունը ծախողվեց, ստացվեց մեր ժողովուրդը։ Ի՞նչ անենք։ Փոխենք իշխանությունը, դառնանք հոբիտ ասած, ինչ որ մեկ այլ երկրի գուբերնա, կորցնենք մեր անկախությունը։ Մենք պետք է հասկանանք, որ լավ դաշնակից լինել, լավ դաշնակից ունենալու համար առաջինը պետք է մեզ լավ դաշնակից։ Դա կլինի Արևմուտքի հետ, Իրանի հետ, Ռուսաստանի, Չինաստանի, լայական չի։ Դու ինքդ պետք է դա ապացուցես քո գործով։ Մենք Ադրբեջանի շատ ժամանակ ծաղրում էին, չի ասում էին, որ տեսել է։ Տեսեք ինչ հետաքրքիր խաղ խաղում։ Եվ պետք է իրը շահը դրումա, եւ Ռուսաստանի երաւում Արևմուտքի առաջ։ Ինչո՞ւ են մենք պակաս։ Մեզ ասում են, որ դուք այլևս պարտված ազգ եք, կարդացի, եթե չեմ սխալվում, Լենան Ազարյանն էր հրատարակել, եթե չեմ սխալվում, հրապարակել ներողություն։ Դա իրականության անպատասխան թե չէ, բայց այդ հայտարությունը կարպտտվում է սոցիալիզմ։ Ես ինձ պարտված չեմ համարում։ Պարտվել են այն մարդիկ, ովքեր որ տարիներ ղեկավարել են մեր պետության պետական ինստիտուտները։ Բայց փաստն այն է, որ այսօր Արցախը Հայաստանի իշխանությունը լինի, թե ոչ, համենայնդեւս պաշտոնապես ճանաչվել է Ադրբեջանի մաս։ Հիմա մեր պայքարը այլևս այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի անկլավների համար է, պարոն Վարդանյան։ 72%-ը Երևանին են ասում, զուտ Երևանի բնակչության իր անդրության չգնալու քվով ասեց, որ մենք ձեզ Արցախ Ադրբեջանի կազմում ճանաչելու մանդատ չենք տվել։ Դա փաստաբաց է, բայց փաստը դա պետք է արձանագրենք։ Հայաստանի Հանրապետությունում 80%-ից ավելը մեր հայրենակիցների հստակ խոսում եւ ասում են, ոչ մի սոցիալիստ, նաեւ իրենց առօրյայում, որ իրենք մանդատ չեն տվել ոչ մեկի, որպեսի ճանաչի Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Չկա այդպիսի բան։ Ոչ մեկ իրավունք չունի Արցախը հենց այնպես վերցնել Ադրբեջանի ասի հանուն խաղաղության։ Իսկ ինչ վերաբերում է անկլավներին, ի՞նչ անկլավների մասին է խոսքը։ Որ քարտեզների մասին ենք խոսում։ Ասենք, մենք ունենք պատմություն, մենք ունենք արժեհամակարգ, մենք ապրել ենք եւ միանշանակ Ալմատայի ստորագրությամբ, եթե չեմ սխալվում, խոսում է, որ Ալմատայի ստորագրությամբ ճանաչվել Ադրբեջանի այսինչ-այսինչ տարածքում։ Ալմատայի ստորագրությամբ ճանաչվել է տարածքային ամբողջականությունը, բայց ոչ Արցախը ներառյալ Ադրբեջանի կազմում։ Դրա մասին չի խոսվում։ Ալմատայի ստորագրության մեջ գոյություն ունի 86600 քառակուսի կիլոմետր, չնայած դա ասվում է։ Խոսում է ընդհանուր ինչ որ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ճանաչելու մասին, բայց դա չի վերահաստատվել, որովհետև եղել Արցախի խնդիր։ Եվ մենք դա թողել ենք որպես կոզը մեր ձեռքը շատերություն բարի համար, որովհետև վաղը մենք կարողանանք բանակցենք Ադրբեջանին, ասելով թե եթե ուզում ես որ մենք ճանաչենք քեզ տանք կադաստրի թուղթ, որտեղ կադաստրի թղթի կարիք դու ունես, այլ ոչ թե մենք, որտեղ մենք այստեղ ապրել ենք, մենք այստեղ եղել ենք եւ որ դու եկար, եթե դու ուզում ես որպես մենք կվերահաստատենք միայն այն դեպքում, երբ որ Արցախը անկախ կամ այլ ձևաչափով կառանձնացվի Ադրբեջանից, բայց մենք ինչ արեցինք։ Արցախը տվեցինք, որպեսզի հանգիստ ապրենք։ Հիմա ես շատերին կարամ ասեմ, դուք հանգիստ եք, դուք խաղաղ եք։ Պարոն Վարդանյան, այն հանդերձ է, մեր բանակը այսօրի վիճակի է այդպիսի հռետրաբանությամբ հանդես գալ, հա, թեկուզ պաշտոնյաները, երբ մեր նախագահներ ունենք գերության մեջ, երբ սահմաններում իրավիճակը, այսպես ասած, շատ լավ չէ։ Նախ առաջինը սկսեմ նրանից, որ մենք մեր բանակին վերջում կանադարվում, բայց ար սկսեմ նրանից, որ այսօր այն գերիներ, ովքեր գտնվում են Ադրբեջանում, թեկուզ և Արցախի նախագահները, ես անձամ պարզ եմ ձեզ ասում, շատ մեծ ցանկություն ունենք պատասխանատվության ենթարկվեմ, բայց այստեղ Հայաստանում նրանք պատասխանատու ժողովրդի առաջ, բայց ոչ նվաստացվեն որպես Արցախի նախագաներ Ադրբեջանում։
Այսօր մենք տեսնում ենք ատելության մի այնպիսի չափանիշ, որ մարդիկ ատում են ավելի շատ հային, գերության մեջ գտնվող հային, քան թե թուրքին։ Այն մեր նախաձեռնությունը դրա մասին է խոսում, որ մենք չպետք է ատենք հային ավելի շատ, քան թե թուրքին։ Ընդհակառակը պետք է լինի, չէ՞, վերջվում նա թշնամին է, կոյլխուն, մորթողը նա է։ Այսօր ուրախանալ, որ Արցախը ընկել է, ու նրա նախագաներն ու ղեկավար կազմը, ասենց ասել, լինի անդիմադիր թե ոչ, գտնում Ադրբեջանի ընկերության մեջ, դա իմ համար չի պատկերացնում ինչ տարօրինակ և գարշելի կարելի է համարել։ Իսկ նրան, որ մեր բանակը պատրաստ է թե ոչ, մեր բանակը միշտ է պատրաստ։ Մենք ունենք սպաներ, հզոր սպաներ, դեպ ասեմ նաև գեներալներ ունենք։ Եվ այդ գեներալի մեղքերներ, ասեմ դեպ ձեզ, այսօր Արցախի կարգավիճակը, բայց դա չի նշանակում, որ թուրքը պետք է ծաղրի մեր դրոշը, Արցախի դրոշը, մեր գեներալներին, Արցախի ղեկավարներին, ու մենք դրան պետք է նայենք հրճվանքով։ Ում ջրաղացին ենք ջուրեցում, թուրքի։ Ալիևը դրոշը դրում է, մենք սկում ենք։ Ոչ, մենք պետք է մեր դրոշը բարձրացնենք։ Մենք պետք է չթողենք դա գետնին ընկածմանը։ Պարտադրենք թշնամուն, որ հասկանա, որ արժանապատվությունը դու չես իրավունք չունես տարօրինակ։ Իսկ մեր բանակը, այո, պատրաստ է, վերջիվերջո արեք հասկանանք, չէ՞ որ բանակը ժողովրդի մասն է։ Եթե քո ժողովուրդը պատրաստ է պայքարել, բանակը միանշանակ պատրաստ է, որտեղ քո բանակը համարվում է հենց ժողովրդով։ Չէ՞ որ նույն հասարակ մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների զավակներն են, ու իրանք էլ չէ՞ անձամբ կռվում, այսօր դիքերում ովքեր են կռված, նայեք, ես շատերի հետ խոսում եմ կապի մեջ, մարդիկ, որպեսզի չխելագարվեն, բարձացել են դիրքեր, ես այդպիսի մարդիկ եմ։ Զուտ են կավոր կանգնեն, ասում է, եթե թուրքը գալու է, կամ թուրքին ես սպանեմ, կամ ինքը ինձ, բայց թույլ չտամ, որ ինքը ինձ դենա վախը։ Նշանակում է ժողովուրդը պատրաստ է, բանակը պատրաստ է, մեզ ինչա պետք, ճիշտ կառավարում, ճիշտ ոգի, ճիշտ դիտակցություն։ Մեր բանակը միշտ է պատրաստ եղել։ Ձեզ մի օրինակ բերեմ, հիմա շատերը կքննադատեն, թուրքը ունի բայրակթարներ, ճիշտ ասեն, անօթաչու թռչող սարքեր եւ այլն։ 90-ականներին թուրքը ուներ ինքնաթիռներ եւ ուղաթիռներ, մենք չենք ունեցել, ճիշտ է։ Բայրակթարը օդում կարող է արագություն, ասենք, սահմանել մինչեւ 140 կմ ժամ արագությամբ եւ իր վրա ունի 8 հրթիռ կամ ռում, ասենք։ 90-ականներին Ադրբեջան ուներ մի քանի ինքնաթիռ, միգեր, ովքեր որիա, որոնց արագությունը գերազանցում էր 840 կմ։ Եվ նրանց վրա տեղավորում էր ավելի քան երևի մինչև 14-16 ռում։ Մենք ինչ կարող ենք ասել։ Այդ ոչ ստացված հրացանով կարացինք ինքնաթիռներ իջեցնենք, բայց չգիտես ինչի հա դանդաղ գնացող բայրակտարին չեն կարողանում խփենք, վախենում ենք բայրակտարից։ Ամեն անգամ գետը գաթա չի բերում, գուցե դա մեր բախտն էր այդ մի անգամ էր։ Մեր բախտը չէր, մենք բախտի քմաճույքով հաղթանակ ձեռք չենք բերել։ Մենք հաղթանակ ենք ձեռք բերել ոգով, մաքուր, ազնվել պայքարով, մեր տղեկի արյանու քրտինքի միջոցով։ Ոչ, մենք բախտով երբեք մեզ ոչ մեկ ոչինչ չի տա։ Մեզ ոչինչ օտար ասենց ասեմ, կամ բախտը մեզ ոչինչ չի նվիրել։ Մենք դա ձեռք ենք մեզ նվիրել են այդ հաղթանակը, մեր ծնողները, մեր պապերը։ Միշտ գաթա ճիշտ եք, բայց նայեք նա մեր թշնամինով է։ 44 օրյայի նույնիսկ վերջի պատերազմում ընդհանուրների ժամանակ ադրբեջանցիների հետ ուղիղ առաջակատումը եղել է մոտավորապես 20%։ 20%, 80% եղել է զենիթ-արտիլլերիային, հրթիռային կամ հրետանային համակարգերի պատերազմ, այսպես ասեմ։ Հասարակ հարց եմ տալիս, ինչի են մեր տղեկին տանում լիցում դիրքեր, ասում եստեղ կանգնեք մինչև գա։ Միգուցե տակտիկան սխալ ենք ընդունել, ոչ թե մենք չկրվեցինք, այլ միշտ թողեցինք կրվենք, որոշումներն էին սխալ։ Իսկ ինչ վերաբերում նրան, որ ժողովուրդը պատրաստ է, չէ՞ որ, այո, ժողովուրդը միշտ է պատրաստ պայքարի անունը հայտնիքի, բայց պետք է հասկանա, պետք է անկալի, պետք է հասկանա, որ կրվող տղեն, պետք է հասկանա ինքը կոտրված, որ կրվող տղեկը կոտրված չէ, իրենք լքված են, պետք է հասկանա, որ ինքը իրան չի լքում իր պետությունը, ժողովուրդը պետք է հասկանա, որ ծեծելով, ջարդելով չի մենակ այս ժողովրդին, չեն ղեկավարում երկիրը, չեն ղեկավարում երեխեքին ծեծելով, հայտերով ծեցենք եւ ասենք գիտես ոնց։ Սա է, որովհետեւ ես եմ ասում, դու տեղյակ ես, դու չգիտես։ Լավ, դու գիտեք, ինչեմ ձեր գիտակցությունը ասել եք սրան։ Միգուցե դուք սխալվում եք, դուք չգիտեք։
Արի գիտես նայեք, չէ՞։ Ինչ է ցույց տալիս այս օրերին ձեր ակցիան, հա, այս յուրատեսակ, պան Վարդանյան, արդյոք կա հետաքրքրություն, ինչ արդյունքներ ունեք եւ ձեր թիվը ավելանում է, այսպես ասած, հիմա բոլորը քանակով են, հա, թե ով ինչքան հրաապարակ լծրեց։ Իդեպ ասեմ ձեզ, մենք քանակի վրա չենք խոսում։ Մենք հիմնում ենք զորագիրը։ Այլ մարդկանց հետ ենք զրուցում խոսում, որ իսկապես հասկանում են նախաձեռնության բուն նպատակը՝ ունենալ հզոր հայրենիք։ Այնպիսի մի հայրենիք, որտեղ հայը չպետք վախենա, պետք ապրի ու պայքարի, եւ այդ պայքարը չպետք նվաստացվի։ Եվ որ դուք ասում եք կան մարդիկ, դուք կզարմանաք նույնիսկ, թե ինչքան շատ մարդը արձագանք է։ Իդեպ ձեզ ասեմ, մեր տեսանյութերը, մեր պաշտոնական հայտարարում հազարավոր մարդիկ են նաև ու հավանել։ Մենք ոչ մի մեդիա ռեսուրս չունենք, ոչ մի մեդիա ռեսուրս ընդհանրապես չունենք։ Ես ձեզ ասում եմ, 5 օր մենք էստեղ ենք, բոլոր կոչերով, հանդերձ, բոլոր տասնյակ հազարավոր մարդկանց արձագանքի սոցցանցերում առաջին գրանցումն է դրել։ Ես մի կողմից ուրախ եմ, գիտեք ինչի համար։ Դա նշանակում է, որ մենք ոչ մի ճամբարում չկանք, մեր ճամբարը մեր երկիրն է, մեր ժողովուրդը։ Դա նշանակում է, որ մենք մաքուր ենք, որ ոչ մեկի ջրաղացին ջուր չենք լցում, բացի մեր պետության, մեր երկիրը, մեր ժողովրդի։ Շատ կարևոր է, երբ որ դու մարդկանց կոչ ես անում դրոշը բարձրացնելու, մարդիկ նույնիսկ դրան են ինչ-որ մի տեղ փորձում դիմադրեն։ Բայց ի՞նչ է ինքնին դրոշը։ Դրոշը խորհրդանշն է, մեր պետությունն է։ Դա այն դրոշն է, որ տղեկը ձեռքները բռնած դիրքերում ատամներով կռիվ են դվել, չէ՞, նույն երաբույնն է։ Դա այն դրոշն է, որ այսօր ծածանվում է երաբլուրում տղեկի շիրիմների վրա։ Դա նշանակում է, որ մենք չենք պարտվել դարժանապատվության դրոշը։ Եթե մեր դրոշը մենք անտեսում ենք, համանտեսում ենք մեր պետությունը, մեր ինքնությունը, մեր հայ լինելը։ Ինչ ուղերձուն եք այս պահին փոխանցելու հանրությանը ձեր նախաձեռնության վերաբերյալ, լինի, չգիտեմ, շարքային քաղաքացուց մինչև այլ քաղաքական գործիչներ։ Բոլոր քաղաքական ուժերը, ես իդեպ ասեմ ձեզ, այստեղ բոլորին դեմ լինելու խնդիր չկա։ Միանշանակ կան ուժեր, ոնց որ ես վստահ եմ նույն սեղանի շուրջ չեմ նստի, որպես, այսպես ասեմ, ալյանս կամ դաշնակից, բայց միանշանակ խոսելու հնարավորություն պետք է։ Մենք պետք է միայն հասկանանք, թե ինչ հետ ունենք ժողովուրդ։ Ու ամենակարևորը, ձեզ ասեմ, ամենակարևորը, պետք է լսել ժողովրդին։ Ես հասկանում եմ, որ հազար մարդ հազար կարծիք կար ունենա, բայց ունենալ հզոր պետություն, արժանապատիվ կյանք և վերադարձնել մեր հայրենիքը, այդ գաղափարը, այդ գաղափարի դեմ ժողովրդից մինչև վերև չեն կարող ունենալ, ճիշտ է, դա գաղափար է։ Ով կարող ասել, գիտեք ոնց, վերադարձնել քո հայրենիքը, պապական հայրենիքը, դա հակահայկական, ընդհակառակը հակահայկական է այն, որ դու կարոզում ես, ասում ես, այդ կողողերը չի եղել, դա Ադրբեջանինն է եղել։ Հասարակ հարց տամ ձեզ, այսօր խոսվում է մեր, չէ՞, որ վերջի վերջո ներկայիս իշխանություն իրավաճորդն է նախկինների, եթե հեղափոխությունը տեղում ունի, հեղափոխություն ինքնին նշանակում է, որ դու մերժում ես բոլոր նախկին իշխանությունների կողմից, չէ՞, ներդրված համակարգ, ստեղծված համակարգ, եւ դու ստեղծում ես նոր։ Մենք նոր համակարգ չենք ստեղծում, մենք հին համակարգը վերցրել ենք, փոխում ենք գույնավորենք, փոխել ենք արտաքին քաղաքական ուղի և ասում ենք մենք էս ենք, նոր ոստիկանություն և այլն։ Լավ, շատ ուրախ եմ, բայց արեք մի բան հասկանանք, ժողովրդին մենք չենք ասում, ինչ ուզում ժողովրդը, ժողովրդը ինչ ուզում, ժողովրդը չի ուզում գնալ դեպի արևմուտք կամ Ռուսաստան, ժողովրդը ասում է պաշտպանեք իմ շահերը։ Եվ եթե քաղաքական ուժերը, բոլորը հասկանան, որ գաղափարը պետք է մեկը լինի, դրանից բխող բոլոր դրական և բացասական հետևանքներով, և վստահ եմ, որ ժողովրդը գնի կասի, ես ընդունում եմ ձեզ, ես ձեր կողքին եմ, ես կամ, մենք անտեսում ենք ժողովրդը, բայց ուզում ենք ժողովրդը ոտքի դուրս գա, սրան կամ նրան աթոռի դեր, ինչի համար պետք է դուրս գա ժողովրդը, սրան կամ նրան աթոռի դեր, կասեք ինձ, ինչի համար, հանուն ինչի, ես նախկին ու ներկա չեմ անելու, որ բիլվար, չես կարա մանեմ, ինչի չէ, նախկիններից դուժվեցին ժողովրդը, ինչ խոսանք, ինչ ու միտեղ դուժվեց ժողովրդը, ներկաներից էլի դուժված են, որն է ժողովրդի օգուտը։ Ճիշտ է, մարդը առհասարակ չեն ուզում քաղաքականության մասին լսել։ Ընդհանրապես չեն ուզում, որովհետև քաղաքական դաշտը վերածեցին
այնպիսի շոուի, սերիալի, ինչպես ես եմ ասում, որի վրա որ սովորացել են ժողովրդին, որ ժողովուրդը այսօր ամեն օր մտնելով սոցցանցեր, կարդալով լրատվական կայքերը, ինչ որ լրատվամիջոցները նայելով, ասես սերիալի հետևի։ Եվ երբ որ մի նախաձեռնություն է ձեռնարկվում, որ իսկապես մաքուր ազգանվեր է, հենց այդ նույն ուժերը, ովքեր որ ստեղծել են այս իրավիճակը, փորձում են քանդել, որպեսզի միակ տարբերակները մնան մեկ կամ երկուսը, բայց մեկ ու երկուսը գոյություն չունի, գոյություն ունի ազգ, գոյություն ունի պետություն, հայ հասկացողություն։ Վերջիվերջո հասարակ այս հարցը տալու եմ ու շատ հետաքրքիր է։ Եթե այսօր ասում ենք, որ Ադրբեջանը եղել է ներողություն, Արցախը եղել է Ադրբեջանի կազմում, բալավ այդ երեխեքին, որ ուղարկել էին ծառայելու 34 տարի, այն մարդիկ, ովքեր պայմանագրային են եղել, ի՞նչ կարգավիճակ ունեն, ով իրանց ուղարկել են դեռ, դրա իրավունք ունեցել է։ Այսօր ասում եմ, որ Արցախը հանձնվել է Ադրբեջանին 13 տարիներ առաջ, բայց չէ՞ որ մինչև 2020 թվականը մեր երեխեքը ծառայում են այնտեղ, բայց դուք գիտեիք, ի՞նչ ուղարկում երեխին դա ծառայել, դա տրամաբանությունը ո՞րն է։ Մենք քանի տասնյակ հազարավոր զոհեր ենք ունեցել, չէ՞, մենք 16-17 հազար զոհ ենք ունեցել 90-ականից մինչև առայսօր, վերջի պատերազմին հաշված Արցախը, բայց դա ադրբեջանական ող էր, ինչի են մեզ ուղարկում այնտեղ ծառայել, մեր երեխեքին, դրա իրավական պատասխանն ո՞վ է տալու, բոլոր են մարդիկ, ովքեր ծնող են գործել, երեխա են գործել, տուն, ընտանիք են գործել, զոհված մեր ազատամարտիկներին հետ մահու կդատեն որպես ռազմական հանցագործներին։ Միգուցե դա էլ լինի, ես նույնիսկ լսել եմ, ես չեմ կարող դա հաստատել, բայց լսել եմ, որ Ադրբեջանը նաև պահանջ է ներկայացրել, որ պետք է երրաբլուր հասկացողությունը փոխվի, որպեսզի դա հուշ չմնա մեր սերունդների մեջ, որպես հուշ, հաղթանակի հուշ չպետք է լինի, պայքարի սիմվոլ պետք է չդառնա։ Ես չգիտեմ դա իրականությունը համապատասխանում է թե չէ, միգուցե դա ապատեղեկատվություն է, բայց ես ինչու՞ որ չեմ բացառում, որ միգուցե դա մի օր դա էլ կլինի, ի՞նչ անենք։ Լավ, ես հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, մոռանանք այս նախաձեռնությունը, մոռանանք, որ ես ասում եմ, որ դրոշն իմ արժանապատվությունն է, ես մի գերեզման ունեմ Հայաստանի Հանրապետությունից, տուն են չունեմ այստեղ, ապրում եմ վարձով կամ գոյատևում եմ, սենց ասեմ, որ ինչպես բոլորը, ինչպես ժողովուրդը, ապրում եմ սովորական կյանքով, ի՞նչ անեմ, ո՞ւր գնեմ, իմ գերեզմանած վրցնեմ, ո՞ւր քոչեմ, չեմ կարա վերցնեմ, որտեղ եղբայրների հետ է թաղված իմ ծնողը, չեմ էլ կարա գնամ, որտեղ անտեղ չեմ կարա թողեմ իմ գերեզմանը, իմ ողը, ասեք ի՞նչ անեմ, հասարակ հարց եմ տալի, ի՞նչ անեմ, իմ նման կամ հազարավոր մարդիկ, այդ մարդիկ ի՞նչ անեմ, ո՞րն է իրանց լուծումը, լուծում տվեք, ասեք, ո՞րն է մեր որոշումը, մոռանանք մեր որոշը, չծածանենք, չգիտեմ, մոռանանք մեր արժանապատվությունը, բերենք տարատեսակ մարդկանց, ազգի ժողովուրդն է, բերենք, լցենք Հայաստանը, սարքենք, ի՞նչ ասեմ ձեզ, Մալացիա, լավ, օրինակի համար, ի՞նչ եք ուզում, սա ի՞նչ տեսակի պետություն ենք մենք ուզում, հասարակ պղծությունը, հասարակ նպիրշությունը, հայհոյանքը դարրել է մեր առօրյան այսօր, ցուցցանցերում ու ինչու ոչ նաև հեռուստացույցով, բայց ինչը վերաբերվում է նրան, որ մենք արժանապատիվ ենք, որ մենք պետք է պայքարենք, որ թույլ չտանք, որ մեր փոխարեն որոշումներ կայացնեն այն մարդիկ, ովքեր չունեն մեդկվեն այդ մանդատը, այդ պայքարին, բոլոր չգիտես ինչի շատեր ասում են, որ դա ախր ծանված է, ինչով է ծանված, այդ որ ծամեր փչացրել են, դա չի նշանակում, որ դա ծանված է, այն որ դիտավորյալ ուղղակի կամ անուղղակի կլինի որոշ ուժերի կողմից փչացվել է այդ լոզունգը կամ գաղափարը, դա չի նշանակում, դա գոյություն չունի։ Ես մի անձի եմ ճանաչում, շատ հետաքրքիր մի միտք ասեմ, ցանցերով իրար հետ նստած նայում էինք, ընդդիմության կակրած ցույցերն էին, եթե չեմ սխալվում, ընդդեմ պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, երբ որ վերջի եկավորվա վերջը ցրվեց ամեն ինչ, բոլորը գնացին իրանց տներով, քմծի ծաղով հետաքրքիր մի արտահայտություն արեց, ասել, այս ընդդիմությունը քաշես Նիկոլի տակից, քաշես Նիկոլը կգնի, ճիշտ լուրջ եմ ասում ձեզ, հիմա դուրս արեք փողոց, որպես լրագրող, քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ, հարցեք ժողովրդին, նույն պատասխանը ձեզ կտա, նույն պատասխանը ձեզ է տալու, ուզում եք ասեք մեր ընդդիմությունը չուներ այն ռեսուրսը, որպեսզի կարողանար իրենք չգային,
իրենք չգային։ Իրենք սպառվել են։ Չէ՞ որ կարևորը պետությունն է, երկրի շահը, չէ՞, վերցնենք։ Արցախում միջև վերջի օրը պայքարեցին հանունաթորին։ Միջև վերջի օրը։ Դուք հասկանում եք ինչ գարշելի է դա։ Արա միջև վերջի օրը իրար կոկորտ կրծեցին հանունաթորի։ Այդ աթորը տվին թուրքին գնացին։ Լավ չէ՞, դրանից մի տարի առաջ հնարավորություն տայիք ազգային ուժեր գային իշխանության։ Միգուցե նրանք կարողանան պահեին, անեին ինչ որ դուք չկարացիք անեին։ Ասեք սխալ եմ ասում։ Միչև վերջի օրը, միչև ստորագրել է Չարաբաստիկ մի հրամանագիր, որ ստեցյոն Արցախը լուծես, դու որ Արցախը լուծարես, նախ այրիլ հարգելիս, դու Արցախ ես ազատագրել, որ Արցախ ես լուծարում, ով ես դու դանապես։ Միչև վերջի օրը, ատամներով այդ աթոռի համար կռիվ է ընտրես։ Վերջին վազնին Ադրբեջանին Ալիև եկավ քնցի ծաղով նայեց Հայաստանի քարտեզը, ասավ ես եք դու, դրոշի որով անցավ, մեր երագույնի դեպ ասել ես։ Դուք հասկանում եք, որ այսօր աթոռն ավելի կարևոր է դառել, քան պետությունը, քան ժողովուրդը, քան են մեր զոհված նվիրաների հիշատակը, մեր արժեքները։ Դա ամբողջ բնագավառներում է։ Ցույց տվեք մի պետություն, մի երկիր ամբողջ աշխարհում իր պատմության մեջ, որ ինքնակամ իր երկիրը հանձնել է թշնամուն, առանց ոչ մի բանի, հանուն աթոռի։ Մենք սիրում ենք միշտ առաջինը լինենք։ Ինչի մեջ առաջին ունենք, վատի, արեք լավի մեջ առաջին ունենք։ Մենք ասում ենք, որ պետք է վերցնենք եվրոպական արժեքները, հրաժարվենք Ռուսաստանի արժեքներից։ Ոմանք ասում են, պետք է վերցնենք Ռուսաստանի հետ արժեքները և հրաժարվենք եվրոպական արժեքներից։ Արեք բոլորից վերցնենք լավը, մեզանից հանենք վատը։ Որը որ մեր ոմոր չի ստացվում վատն, արեք փոխարինենք, գողանանք ուրիշից իրանց արժեքները։ Արժեքները չասեմ, լավ, միտքը գաղափարները բերենք, ներդնենք մեր մեջ։ Միասնություն։ Մենք միասնական ազգ ենք եղել ամբողջ աշխարհը հիացել մեր արժեքներով, մեր մշակույթի գործիչներով։ Մենք ունեցել ենք Վիկտոր Համբարձումյան, Շարլ Ազնավուր, մենք ունեցել ենք մարդիկ, ովքեր որ աշխարհ են նվաճել իրենց խոսքով, երկով, գործով, գիտությամբ, մշակույթով։ Ինչ ունենք այսօր ցույց տվել։ Ցույց տվել։ 18 պլյուս ինչ որ աշխեր ունենք, ում հետույքով են հիանում։ Եվ նրանք ինչ որ կոչեր են անում հանուն հայրենիքի, հայ ժողովրդի, եւ մենք ծափահարում ենք։ Մենք 34 տարվա մեջ դառանք, սա ում մեղադրեմ։ Նախկիների մեղադրում ես Նիկոլականես։ Նիկոլին մեղադրում ես նախկինես։ Ռուսին մեղադրում ես արևմտամետես, արևմուտքին մեղադրում ես ռուսամետես։ Չինաստանին մեղադրում ես ռացիստ ես, Ամերիկայի դեմ ես դուրս գալի, թե չգիտեմ, քեզ արգելապակում են կամ վերացնում են հակա ժողովրդավարականից։ Ինչի պետք է ինչ-որ մեկի մեր դնես, չեմ կարա հայամետ դնել։ Շնորհակալ եմ հետաքրքրվեցի համար։